Uscire nel salone in asmanfadius. E tu? Eto, però schiengane tunne tredu. Giuren gane vatsneru. Essincia. Terus. Tero schiengane vatsneru. Besser gehen geil was wer du, arbeiten geil was wer du, tun geil was mehr du, Avril schaka hat's nicht du. du, zetren geil was mehr du, April hat's nicht. arur, veri, soda, Cześć, czur, soda, cześć, drożyć. teroż, czur, besok, eto, zet. Usarken kumur. Pał, sarken kumur, du chamarunas. Իմ սիրելի բաժանորդներին, ասում ենք բարի լույս, այսօր առավոտ շատ շուտվանից, Ալեքսը ինձ ստիպում է, որ մամա պերաշկի, մամա պերաշկի, Արուս, ինչքան, դե կարկանդակ քիչ ենք, չէ ասում, բայց ոսկեղենի քա երենը զուտ կարկանդակնա, հիմա իմ էջում ունեմ, կարկանդակների բազմ տեսականի ունեմ, բայց բուսայուղի մեջ տապակած, այսօր որոշել եմ ոչ թե տապակեմ, այլև թխելու տարբերակը ներկայացնեմ ձեզ, համ ճիշտն ասած ինձ հետաքրքիրա, Ալեքսս կհավանի, թե չէ, ոչ մի անգամ թխելով ինքը դեռ չի համտեսել, չի Մոշնի անգամ, ճաշակել, Ալեքս մի խանգարի, դա չեմ հանգա։ ու այսօր մի խոսքով, շատ չերկարացնենք, իհարկե չենք մոռանում նշել, որ աղոթքի մասին չենք մոռանում, հույսի մասին չենք մոռանում, ամեն ինչ մի քիչ մեր հայազգի մոտ դժվարալինում, բայց միևնույնն է, հաղթելու ծենկում ոչ մի տարբերակ հաստատ չունենք, էնպես որ աղոթենք, աղոթենք ու նորից աղոթենք, հիմա անցնենք գործի, սկսենք պատրաստելը, Ասեր, ստեղ ունեմ ուրախա պատրաստած ջուր, գոլից միան նշան տակ, խմորիչը ակտիվացնելու համար մի սուրճի բաժակ ջուր կգցնեմ, մեզ տալ, արի Մամա, կանգնի, սո տերեց մեզ սոդա մեջը, չի, դպայտի, դրոժը, դրոժ, դրոժ մեզ մեջը, մի թեյ գտար, մի թեյ գտար, ջուր ու ասես, կես, ու կես ես բուսայով կլցնենք, ու պես ու կես ես մերում, մամա, մի հետ ու, քանել շաքարավազ, բաս, ու հետո արուր, մի գտալ ալյուր կամ մի քիչ ավել ու իրան խառնենք ու կսպասեմ, որ ակտիվանա, բայց ալյուրը քիչ էր, որ ճիշտն ասեմ, ալյուրը կավելացնենք, քանի որ ալյուրի ավելացնելուց ոչ մի ուրիշ բան չի էլ լինի, այ հիմա արդեն ալյուրի չափը ճիշտ է, ու ես հասկացա, որ խմորիչս լավ դոլակի է, քանի որ արդեն իսկ սկսեց աշխատելը, նայեք, չգիտեմ տեսախցիկը որքանով կֆիքսի, արդեն իհայտ եկան պղպջակներ, ինչը վկայում է, որ խմորիչից որակը լավն է, վերանը կծածկեմ, կսպասեմ 10-15 րոպե, այ հիմա որոշ ժամանակ անց, մինչ դրոժը կակտիվանա, անցնենք հաջորդի գործողություններին, հարեմ մեկ ձու, ավելացնեմ երկուսից երեք,
ճաշի գտածու սայուղ։ Աղը պարտադիր։ Ջուրը։ Ջուրը նորից գոլ ջուր։ Ամենը լավ տեղը տեղը տխավն է։ Այստեղ արդեն խմորիչը կհասցնի ակտիվանալ։ Արևը չգիտեմ թողումա թե չէ։ Նայեք խմորիչին, ինչքան լավ ինքը ակտիվացել է։ Հիմա ինչ ենք անում։ Մանգվածները միացնում ենք իրար։ Եվ մաղելով ավելացնում ալյուրը։ Ստանալու ենք ձեռքերին չկպչող խմոր։ Ես միամի ալեքսը։ Ալեքսս կողքիս անհամբ էր։ Ես ինչ ես անում։ Սպասում է։ Մամա, ես ինչ ես անում։ Վեր աշկին ենք էլ իտ խմում։ Խմորի խտանալու հետ բնականա հավիճը կպոխեմ։ Ու որպիսի լավ հարվի ու հունցվի, իրան տեղափոխելու եմ սեղանի վրա։ Խմորը սեղանին տեղափոխելուց հետո իրան 5 րոպե ավել լավ հունցելու ենք, որպիսի ստանանք ձեռքերին չկպչող խմոր։ Ու հիմա տեսնում եք, որ արդեն ես ստացել եմ ձեռքերից չկպչող խմոր։ Իհարկե կադրից դուրս հունցել եմ բավականին ժամանակ ու արդյունքում ստացել եմ այսպիսի փափլիկ հավեսով տեղը տեղին խմոր։ Հիմա դնելու եմ համապատասխան տարայի մեջ, ծածկոցով ծածկեմ, սպասեմ հասունանա ու այդ ընթացքում արդեն պատրաստեմ միջուկը, չենք մոռանում Հիսուս Քրիստոսի մասին, քանի որ աշխատում ենք խմորի հետ։ Միջուկն էլ պատրաստ եմ, շարունակենք։ Այ հիմա արդեն պատրաստել եմ միջուկը, սովորական կարտոֆիլը եփել, տրորել, ավելացրել համեմունքներ, սոխարեց եւ կանաչի։ Այդ ընթացքում արդեն խմորը բավականին լավ հասունացել է։ Մի անգամ թողել եմ, որ իջնի, նորից բարձանա, նորից հասունանա, ներողություն, որ մեր խմորը ունենա լավ բարձր որակ։ Հիմա չենք աշխատելու ալյուրով,
Ես աշխատելու եմ բուսայուղով, այդպես ճիշտ եմ համարում, այդպես տեղին եմ համարում, ու կցանկանամ նայեք դուք իմ խմորին, թե ինքը ինչքան ստացված ու տեղը տեղին խմորա ստացվել, բավականին լավ ոլորտի։ Այսպես ու իրան բաժանելու եմ, գնդիկների միահավասար, մնացածը կանեմ կադրի դուրս, իրան չափսն ընտրում ենք մենք ինքներս, ես նախ ընտրում եմ այսպիսի չափսով դնդիկներ, էլ չեմ թողում որ հասունանա, քանի որ իրան լցոնած վիճակով ենք թողելու հասունանա, կրկնակի հասունանալը այդքան էլ այս դեպքում պետք չի։ Այսպես հերթականությունով սիրուն սիրուն հավաքում ենք մեր գնդերը, ստանում միահավասար տեսքը տեղը, իհարկե չափսն էլ տեղը, գնդեր, սրանք նորից կանեմ կադրից դուրս, որից հետո վերցնում եմ իհարկե, ես այս դեպքում գրտնակ չեմ օգտագործում, քանի որ ինքը տեսեք բավականին լավ էլաստիկ ստացված խմորա, իրան ձեռքերով այսպես բացում եմ մի կողմի վրա, դնում միջուկը, ու հավաքում, աշխատում ենք ես հավաքած մասը լավ պինդու ամուր հավաքենք, տալիս ենք կարկանդակի տեսք, որից հետո ստեղ արդեն ես ունեմ տապակը յուղաթղթով, վերցնում եմ կարը դեպի ներքև, դնում տապակի մեջ, նույն ձևով պատրաստում ենք մյուսները, պատրաստում ենք խմորը, սպասի Ալեքս ջան, ես նկարում ես, ահա նկարում եմ, բան չեմ անես, բա ինչ ես անում, սա եք նորից, այրան սենց սիրուն սիրուն աշխատում ենք կարը լավ ամուր հավաքենք, ու ինչքան էլ բռնեմ ընդհանրապես ինքը չի պոկվելու, նորից կշրջեմ ու կդնեմ տապակի մեջ, ամբողջը պատրաստեմ ու շարունակենք, ամբողջը այսպես գեղեցիկ հավաքելուց հետո ծածկելու ենք, թողենք 10 րոպե հասունանա, որից հետո արդեն առանձին կոտրում ենք մեկ ձու
ու մանրակրկիտ ձևով կսում մեր կարկանդակների երեսին, դնում ջերոց, թխելու եմ 200-ից 220 աստիճանի տակ, մինչև ինքը դառնա ոսկեգույն, այնպես որ դուք էլ կողնորոշվեք ձեր ջերոցի աստիճանով։ Ես հենց կոնկրետ ջերմաստիճանը չեմ նշում, քանի որ ամեն տան տիրուհի ինքը գիտի իր ջերոցի լեզուն, այսպես ասած։ Թխեմ, վերջացնեմ, վերջնական տեսքով արդեն միանամ ձեզ։ 10 րոպե թխվելուց հետո կարկանդակները ունեմ, այսպիսի տեսք, հիմա տապակի չենք անում, իր վրա նորից սրբիչով ծածկում ենք ու թողնում ենք, որ հովանա, հովանալուց հետո վերջնական տեսքով ցույց կտամ ձեզ։ Որոշակի ժամանակ անց կարկանդակներն արդեն հասցրին հովանան, իրանց վերջնական տեսքն էսպիսին է, ու տեսեք ինչքան իրանք փափուկ ստացված, հատկիսը միջուկն էլ նայենք ու սահմանափակենք խնդրը։ Սա էլ իմ կարկանդակի բաղադրատոմսը, որ ստացվում է շատ լավ, շատ որակով, շատ մատչելի ու հասանելի բաղադրատոմս։ Դե եթե հավանեցիք, լայքեք, կիսվեք ընկերների հետ, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։